Ում ձեռքին է Հայաստանի Հանրապետությունում վխտացող թմրամոլության և կրիմինալի կոճակը, ովքեր են կանգնած ընտանիքի մոդելը աղավաղելու ծրագրի հետևում, ինչու է աշխարում ԱՄՆ ամենամեծ դեսպանատունը գտնվում Հայաստանի Հանրապետությունում, ինչ նոր էսկալացիայի վտանգ է սպառնում Հայաստանին հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, և առջևում սպասվող ցավոտ զիջումների մասին բացառիկ կանխատեսումներով է կիսվել էքստրասենս զբոսաբույժ Կարեն Ափոյանը։ Ես բազմիցս խոսել եմ նմանատիպ վտանգների մասին, որ ավելի է շատանալու, որովհետև զսպողողակներ չկան, այսինքն կա ամենաթողություն, իսկ երբ որ կա ամենաթողություն, արդեն ոնց որ ազատությունը վերածվում է սանձարձակության և այդ չափի սահմանը չգիտակցվում, իրականում այստեղ տարբեր պատճառներ կան, և կա ծնողների բաց թողումը, որովհետև այսինքն երկրի ներուժը հիմնականում համարվում են երիտասարդ սերունդները, այսինքն քանի որ իրենք չունեն համապատասխան ճիշտ ուղղություն, թե ինչը հայրենիքը, ինչը հայրենասիրությունը, ինչը մարդը, այսինքն բարձրագույն արժեքներ չունեցող մարդկանց զանգվածը մեր երկրում շատացել է, այսինքն դեռահասներից մինչև ոնց որ ավելի հասուն տարիքում, այսինքն ստեղ առաջնային խնդիրը կրթության բացակայությունը, ոչ թե գիտելիքի, այլ մարդ մարդու հանդեպ բարոյական արժեքների, նորմերի, ընտանիքի մոդելի գաղապարը քանդվում է, այսինքն առաջ դանդաղ տեմպերով էր գնում, այսինքն այդ ամենաթողության, որ մարդիկ ինչ անում են ու դրա համար համապատասխան պատասխան չեն տալի, այսինքն այդ նպաստում է, որ ամեն օր ես էլի տարբեր հարթակներում էլ անդրադարձել եմ այս հարցին, որ այսինքն երիտասարդ սերունդը ինքը թույլ օղակ է, շուտ ազդվող է, շուտ զգայուն է, ինքը հեշտ է վերցնում նոր բաները, դեռ ձևավորված չի իր գիտակցության մեջ որոշակի արժեքներ, այսինքն հանցագործ աշխարհի արժեքներն են ձևավորվում նույնիսկ բանակում կամ շատ կառույցներում, որտեղ որ պետք է չլինի նման բաներ, այսինքն այդ խրախուսվել է տարիներով, թե ինֆորմացիոն դաշտով, թե չգիտեմ, տարբեր հաղորդումներով կամ բանով, մարդկանց համար դա սովորական բան է դարձա, այսինքն օրենք խախտելը դարձել է շատ նորմալ, ինչ-որտեղ լավ բան, որ ով օրենք է խախտում, ուրեմն ինքը լավ տղա է կոպիտ ասած, այսինքն ստեղ մենք մոռանում ենք, որ այսինքն այս ֆոնի մեջ կորցնում ենք հայրենիքը, այսինքն ու տեղ նաև շատ մեր պետական կառույցների բաց թողումներն էլ կա կրթությունից սկսած, որովհետև առաջինը նման հարցերին պետք է ուշադրություն դարձվի կրթության որակի բարելավմանը, ոչ միայն ոնց որ ասած դպրոցական հանրակրթական կրթություն, այլ ազգային մշակութային, այսինքն այդ սերունդների, մատաղ սերունդներին, ովքեր որ այսօր ողողված է շատ վատ ինֆորմացիաներ, թե համացանցից, թե այսինքն տարբեր սոցկայքերից, իրենք տեղից կրկնօրինակում են, չգիտակցելով շատ հաճախ, որովհետև այդ ամեն ինչը չգիտակցված ֆոնի վրա ու շատ ճակատագրեր երիտասարդ խորտակվում են, այսինքն մինչև այդ տասնամյակներով հող է նախապատրաստված եղել դրա համար, թե ոնց որ ասած նարկոտիկի ոնց որ ինչ-որ տեղ ոնց որ խրախուսելի ինչ-որ ներքին բաներով, այսինքն դա կարելի ասել բիզնեսպես մի բան է դարել, որ շատ մութ ուժեր դրանով գումար են աշխատում, և հիմնական ծրագիրը այն է, որ ես հասկանում եմ, որ ոնց որ գիտակցաբար ծրագիր կա ազգից դարձնել ամբող, այսինքն հիմա մենք ազգից գնում ենք ամբող, շատ վտանգավոր է ու նոր չենք գնում, ուղղակի հիմա ավելի վառ է դրսևորվում այդ ամեն ինչը, այսինքն մեղադրել ինչ-որ մի անձի դա սխալ է, մեղադրել այդ երեխաներին սխալ է, որովհետև ստեղ առաջինը բացը, որ կարա այդ ամեն ինչը ոնց որ կարգավորի, առաջինը ծնողն է ու այսինքն կրթության օջախները, այսինքն եթե այդ չի վերանայվում, չի վերականգնվում կամ խստություն չի լինում, արդեն շղթայական շարունակվում, որովհետև այսինքն մեր իրականության մեջ մեր ընտանուր երկրի էներգետիկ դաշտը շատ քաոսային վիճակում է, այսինքն կա կուտակված լարվածություն, առավել ևս պատերազմից հետո այդ ոնց որ ներս գծած այդ տառապանքը, այդ չգիտեմ ագրեսիան մնացել է մեր մեջ, և այդ ինչ որ ձևով դուրս է գալի, հա, պորտկում է ոնց որ առանց հասցե կոպիտ ասած, այդ բանը ինքը պետք է դուրս գա,
Այդտեղ շատ մեծ տեղ ունեն հոգեբանները, որ կարողանան թեկուս խմբերով երիտասարդների հետ դպրոցներում կամ շուտեղ աշխատանք տանեն, որովհետև իրենց հնարավոր է հետ բերել, որովհետև իրենք դեռ ձևավորված չեն, բայց այն մարդիկ, որ արդեն ձևավորվել են, արդեն ունեն որոշակի գիտակցական բան, այդ մարդկանց վրա արդեն դժվար է ազդել, բայց այդտեղ ազգի կործանման, գենի կործանման խնդիրն է։ Պարոն Ափայան, դուք զրույցի սկզբից այսպես կարմիր թելով տանում էիք հայրենիքի կորցնելու վտանգի մասին այդ միտքը, ի վերջո այսօր ինչ արհավիրքի առաջ է կանգնացմել երկիրը։ Անկեղծ է, իմ համար շատ մեծ ցավոտ թեմա է, որ շատ եմ ասել ու ամեն անգամ ինչ կան էլ փորձել եմ զգուշացնել, ոչ մի բան չի փոխվում, ոնց որ մեկ ուզում եմ անդրադառնամ այդ թեմային, մեկ ոնց որ ինչ որտեղ շատ է ասվել, մի ոնց որ այստեղ հայրենիքի կորուստը ինձ համար առաջնային է, որ մենք մեր ինքնությունը չկորցնենք, այսինքն մենք չհրաժարվենք մեր ինքնությունից եւ գնանք դեպի մեր ինքնությունը, այսինքն եթե պրոստը ուղղակի հայրեն խոսալը չի հայ մնալը կամ ինչ-որ սամմանը չի, այդ քիչ է դեռ, այսինքն զուտ գիտակցական մակարդակն է, որ այսօր շատ ցածր է, այսինքն մեր հասարակության, մեր ազգի գիտակցական մակարդակը հայրենիքի հանդեպ առավել ևս նոր սերունդի, այսինքն հասկական աշխատելու տեղ կա, ես չեմ ասում չկա, բայց լիքը բացեր կան, բավական բացեր կան, որ պետք է արագ լրացնել, որտեղ մենք ժամանակ չունենք, այսինքն կան ոչ թե կա թշնամի պետություններ, որոնք որ ուղղորդված, գիտակցաբար, դիտավորյալ, ստորաբար ազդում են ամեն ձևով, որպեսի մենք կորցնենք մեր ինքնությունը, այսինքն տանելու են դրան, որ մի օր ոնց որ ասած մարդիկ էլ իրենց մեջ հարց տանում, բայց մեզ պետք է հայ մենալ, դուք դառնանք ինչ-որ մի հասել ենք այդ կետին, պարոն Ափայան, գնում ենք դրան, լիարժեք չենք ասել, բայց արդեն արմատները գծած է, որ մի օր կարող է շատերը իրենց մեջ հարց տանա, մեզ պետք է պայքարել, հա մեզ ինչի՞ս է պետք, կոպիտ ասած մենք ավել լավ է ուշ ստամոքսով լինենք, թե ում ծառան կլնենք, հիմա ունը թուրք կլնի, ռուս կլնի, եվրոպա կլնի, ամերիկա կլնի, կծառայենք, ոչինչ ենք անում, որ մեր գոյությունը ոնց որ երկարացնենք, այդտեղ արդեն խոսում եմ արդեն տգիտությունը, էգոիզմը, որովհետև էգոիզմի շատ դրսևորումներ կան, որ երբ որ մի անձի իր եսին պայտակ կպնում է, սա մարդիկ իրար կոպիտ ասած փոր են թափում, որ տեսնում ենք, որովհետև այդ հանցագործությունները, այդ ամեն ինչը, որ տեղի ունենում ամեն օր, ոնց որ Չիկագոյի տարը Հայաստանը, այդ էգոն է, եսն է, որ իմ եսին խիկը պարխի սենց ասեցիր, այսինքն այդ շատ ոնց ասեմ, մենք պատժվում ենք նաև Աստծո կողմից, որովհետև մենք շատ ենք մեր եսին տեղ տվել ու մեր շատ բաների վրա, անարդարությունների վրա մենք աչք ենք վակել, այսինքն մեր հետ հիմա ինչ տեղի ունեն, այստեղ ոչ թուրքն է մեղավոր, ոչ ադրբեջանցին կամ ռուսը կամ մնացածը, այսինքն մենք ենք մեղավոր, որ մենք թույլ ենք տվել, որ մեր հետ նման վարվեն, որտեղ մենք մեր սրբագույն արժեքները իջացրել ենք զրոյից ներքև, հիմա ի՞նչ ենք ուզում, մինչև մենք չգանք որոշակի հավատքի գիտակցական մակարդակի միավորման, հանում ինքնապահպանման, ինքնազարգացման, այս ազգը գնալով դառնալու է ինչ-որ մեկի վիլա, այդ հիշեք, այսինքն այնտեղ ինչքան էլ առանց գորգոր ասեմ, մենք հայ ենք, հայ ենք, մենք աշխարհի ամենահնարագույն ազգերից ենք կամ ազգն ենք, հա, դենց կա, ես չեմ ժխտում, բայց մենք ինչ ենք անում այդ պահպանենք հանրությունով, մենք պետք է չգցենք այդ պարտականություն զուտ մենակ իշխանությունների վրա, որովհետև ցանկացած իշխանություն իր համար այդ հայ լինելը երկրորդական հարց է, այսինքն այստեղ ամեն մեկի իր շահին պետք է ծառայի, այսինքն եթե մենք դեր չկանգնենք, ոչ ոք դեր չի կանգնում, մենք ի նկատի ունեմ այն գիտակից մասան, ովքեր որ ոնց որ ում սիրտը ցավում է, որ այս ամեն ինչի հետևանքով, բայց շատերի համար այս առիթը խրախճանք է կամ ինչ-որ տեղ, այսինքն ոնց որ առաջ գնալու հնարություններ է, որ իրենք մի բանը տալիս են, մի բան վերցնում են, այսինքն այստեղ մեծ հաշվով, քանի որ Հայաստանը փոքր պետություն է, փոքր երկիր է, այսինքն պատկերացրեք, այնքան հեշտ կլներ այս երկիրը կառավարել, եթե լներ ճիշտ համախմբում, ճիշտ գիտակցում, որովհետև մենք իրականում մի հատ մեծ չինական գյուղ ենք, այսինքն դուք պատկերացնում եք մեծ գերտերությունների
այսինքն ունեն դիսցիպլինա, ունեն մշակված օրակարգ կամ որոշակի ազգային գաղափարախոսություն, որ իրանք պահպանվում են։ Մենք շատ մեծ լինեինք, այդ մեծ եղանք, մեծ էինք, դրա համար, այսինքն այդ դիսցիպլինա, որ չկա, ու իրականում որ շատ արժեքներ, որ հոգևոր անկում են ապրել, այդտեղից սկսեց մեր փոքրացումը գնալով սեղմումը օղակը։ Այսինքն իրականում դեռ վտանգված է մեր երկրի սահմանները, ինչ կան այլ խաղության մասին են խոսում, որովհետև մեր թշնամին նենգ է, սաղսել գիտենք, տեսնում ենք, չի բավարարվում, այդ իրախոժակը չի լրա, ոնց որ Հագենում նորանոր, ոնց որ ասած, խլումներով, զավթումներով կամ ցեղասպան ծրագրերով, այսինքն ու անպարոգոր հայտարություններ էլ պետք է անի, այսինքն այդ ստորացումը մեզ բոլորիս, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ այդտեղ ազգային արժանապատվության հարց է դրված, այդտեղ ոչ միայն սեփական կաշին փրկելու, բայց ես տեսնում եմ սեփական կաշին փրկողների, այսինքն ընտանուրի մասին զուտ հետագայում, ապագայի, ոչ թե բարեկեցիկ ապրելու զուտ, ոչ մի լուրջ քայլ խորքային, թե հոգևոր առումով, թե ոնց որ ինքնապահպանման առումով, ոչ մի շարժ ես չեմ տեսնում, ցավոք, այսինքն որովհետև հասարակությունն էլ է կոտրված, հիասթափված, չես կարող մեղադրես, ամեն մարդ հիմա իր խնդիրների մեջ է, և այդ խնդիրների մեջ ոնց որ աննկատ է մնում մեր գլոբալ խնդիրը, ամեն մարդ, եթե դուրս գանք փողոց, ունի ընկան պրոբլեմ, որ ինքը չի կարողանում արդեն կենտրոնանալ ազգային խնդրի վրա, այսինքն հասել են դրա։ Պարոն Ափան, ի վերջո Ալիևին հաջողվելու է Սևանում թեյ խմել։ Նայեք, ասենց ասեմ էլի, տեղ մեզանից է կախված, որովհետև ես որ ժամանակին զգուշացնում էի, որ Ալիևի հայտարարությունների տակը լուրջ մեսիջներ կան ու լուրջ որ հանցավոր պլաններ կան, ու դա գնալով իրականացվում է, այսինքն ոչ ոք իրան հետ չի պահում, որովհետև ինքը կարողանում է բոլորին կաշառել, կոպիտ ասած, փողով առնել և իր ստոր ծրագրերին հասնել, այսինքն ինքը ուժի զորով կարող է կարողանա, այսինքն որովհետև ինքը մինչև այսօր լուրջ պատրաստվում է և հարմար պահի է մանգալի, որ լուրջ պատերազմական բան ստեղծի, այսինքն պատերազմանի Հայաստանի դեմ, այսինքն հիմիկվանից արդեն սկսում է մանիպուլյացիաներ անել, որ Հայաստանը սահմանային բանը խախտել է, կրակել, այսինքն առիթները, կոմպրոմատները հավաքում, և հետո մենք քնած եղանք, կոպիտ ասած, այս վիճակին եղանք, չարթնացանք, կարող լինի, շատ հավանական է։ Իսկ առաջիկայում պատերազմի վտանգ տեսնում ենք։ Կա, այսինքն ոչ թե առաջիկայում, այս պայից սկսված էլ կա, ու այսինքն եթե մարդը բացահայտ ամեն ինչով, պետք չի շատ խելացի լինել, որ հասկանալ, մի քիչ որ մարդը փորձի զգայական կողմով նայի ու մի քիչ անցյալը վերլուծողականություն ունենա, կհասկանա, որ այսինքն մենք գործ ունենք ոչ թե ադեկվատ մարդու հետ ու գալի խաղություն կնկել, այսինքն ես կողմնակից եմ խաղությանը, բայց ոչ, այսինքն ստորաբար զիջումներին, էլի, այսինքն ուղղակի այստեղ, քանի որ մեր ոնց ասեմ, ոգին է այսինքն խախտվել, ոգու էներգիան, ինքը դրանից հիմա օգտվում է, բայց զուտ, եթե մեր ոգևորային էներգիան արթնանա, մենք շատ լուրջ հակահարված ենք տալ, այսինքն ունենք այդ ռեսուրսը, կարող է զուտ, չգիտեմ, պատրաստվածության կամ տեխնիկայի առումով դեռ չունենք այդ կանքան ինքը, որովհետև ամեն օր ինքը նոր զենքեր է գնում, նոր նախապատրաստվում է, ուղղակի զուտ ընդհանուր էներգետիկ դաշտում, այսինքն Ադրբեջանի ղեկավարի հաջողություն կամ չակերտավոր ձեռքբերումները, այսինքն հասել են որոշակի կետի, որ ունենալու է դեռ էլի ոնցոր ասաց առաջ ընտած, մեր համար ցավոտ, իրենց համար շոր հաճելի, բայց ոնցոր… Այսինքն տարածքային նոր կորուստներ է սպասվում։ Կա, այդ վտանգը կա, այսինքն կանգնած չի այդ պրոցեսը, էլ է, այսինքն
ոնց որ հիմա մենք տարածքային կորուստ ունենք ապօրինաբար մեր սահմանահատած, բայց իրենք չեն հրաժարվում տեղից դուրս գալու, այդ արդեն կորուստ է։ Այսինքն մենք միշտ դեռ էլի ցավոց զիջումներ ենք ունենում, ուղղակի այստեղ ամենալուրջ խնդիրը ես համարում եմ, որ այսինքն այստեղ զուտ մեղրին է, այսինքն մեր այսօրվա ապագայի դրականում լուծող կողմը, մենք պետք է ատամներով պահենք մեղրի հարցը, որ այսինքն զուտ միջանցքի անբանտակ չլինի ուրիշ բան։ Այսինքն ամեն ինչ իրենք անում են, որ Հայաստանի ինչ-ինչ տարբեր կողմից որ միջանցքի անբանտակ իրենց վերահսկողության տակ անցնի, որ երբ ուզենան Հայաստանին բլոկադայի մեջ պահեն։ Այսինքն հիմա գնում է այդ պրոցեսը թշնամի պետությունների կողմից, այսինքն այնտեղ Թուրքիա, այնտեղ Իսրայելն է Ադրբեջանի ձեռքով։ Իսկ իրականում այլևս իշխանությունը կարող է, թե այլևս այս հարցը, այսպես ասած, Հայաստանի Հանրապետության լինել չլինելու հարցը այլևս գերտերությունների սեղանին է դրված։ Այդ ամեն դեպքում գերտերությունների սեղանին է դրված մեծ հաշվով, բայց ժամանակին, որ էլի պատմությունով հետ գնանք, նմանատիպ խնդիրներ մենք ունեցել ենք, բայց այստեղ որոշիչ ելքը մեր համախմբվածությունն է ու վերջ։ Այսինքն ով ինչ էլ պլանավորի, ինքը կարա իրականացնի, եթե մենք համախմբված չենք, այդեղ ով ուզում է որոշի։ Այսինքն, բայց եթե մենք համախմբված եղանք ու համագործակցություն եղավ նաև ոնց որ հասարակություն, ազգ և իշխանություն ու հոգևոր կապ, այսինքն այդ կապը խզված է, այսինքն հասարակությունը հոգևոր աշխարհի հետ լիարժեք չի, հոգևոր ներկայացուցիչների հետ լիարժեք չի, իշխանությունը հոգևոր ներկայացուցիչների հետ ընդհանուր համաձայնվածություն չկա ազգային գաղապարի, ազգային փրկության, ազգի փրկության, այսինքն կա խանգարող ֆակտորներ, որ ամեն մեկը իր բացատրություն ունի, որ եթե ինքը սենց է անում, ուրեմն սենց է, բայց այստեղ զուտ, այսինքն իշխանությանը կոնկրետ ոնց որ վախեցնում են պատերազմով, որը իշխանությունը չի ուզում էլ պատերազմ, ես վստահ եմ, որ չի ուզում, բայց մի կողմից էլ, այսինքն չուզենալով հանդերձ, այսինքն ինքը թույլ է տալի մի բաներ, որ ոնց որ անզորությունից ստիպված լինի, դա ասի, ես չեմ ուզում պատերազմ, բայց հասարակության որոշակի մաս դա ընդունում է, դա հակադրվում է, այսինքն այստեղ հասարակությունը այդ հարցում էլ մասնատված է երկու բևեռի, դրա համար այդ անորոշությունը մնում է, այսինքն եթե հասարակությունը կանգնի ասի, ժողովուրդը կանգնի ասեն, թե մենք էլ չենք ուզում զիջումների, մենք պատրաստ ենք պատերազմի ամեն գնով, այդտեղ արդեն իրականում ծրագիրը կփոխվի, բայց հիմա շատերը չեն ուզում պատերազմ, որտեղ չեն ուզում կորուստներ, բնականաբար, այսինքն այդտեղ դեռ այսինքն շատ հարցեր վերջնական որոշված չի, բայց եթե ելեմ ասում, Ալիևը սպասում է ամենա այն որ ճիշտ պահին, առիթին, որ կոնկրետ պատերազմական գործողություն սկսի Հայաստանի առաջի, այդ ծրագիրը իր մեջ կա, այս տարի կլինի, այս տարի ոնց որ զուտ էներգետիկան ծանրը ինձ համար հոկտեմբեր-նոյեմբեր, որը հավանականություն կա որոշակի գործողությունների, բայց ռեալ չեմ տեսնում, էլի, որտեղ այսինքն ինչ-որ հստակ ժամկետ չի գրված, այսինքն այդ մենք պետք է դիտարկենք, առաջիկա տասնամյակում մենք այդ խնդիրը դեռ ունենալու ենք։ Պարոն Ափան, այ դուք նշում եք, որ պետք է այս ամենից դուրս գալու միակ ելքը ըստերության համախմբվածությունն է, բայց մենք տեսնում ենք առնվազն 2020 թվականից հետո այդ համախմբվածությունը, այդ պարակտումը շարունակվում է և որևէ կերպ չեն համախմբվում ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը, ոչ էլ հասարակ քաղաքացիները, հա, յուրաքանչյուրը իր եսն է առաջ տանում և այդ կերպ, այսպես, մասնատվածությունը էլ ավելի խորացնելով։ Ի վերջո ի՞նչ է պետք, որպիսի այս ազգը համախմբի, ի՞նչ պետք է էլ լինի, որպիսի ազգը համախմբի։ Ասա, կոնկրետ մի բան է պետք, այսինքն եթե կա բացահայտ, օրինակ, չի գիտեմ, հանցագործություն, կապ չունի այդ քաղաքական մասշտաբով կլինի, օրենսդրական, թե ոնց որ հանրության մեջ, ինքը պետք է արժանի համապատասխան, ճիշտ պատասխան ստանա, պատժվի, այսինքն պատժիչ մեխանիզմները պետք է խստացվեն, ինքն եթե չկա այդ պատժիչ միջոց, այսինքն մարդը պետք է վախենա, որ ինքը
չդավաճանի, չխապի, չգողանա, չսպանի։ Այսինքն պատժիչ օղակները շատ թույլ են։ Այսինքն եթե մեկը կարող է այսօր, չգիտեմ, անձագործություն անի, կմտածում է, որ ինքը կարա, հետո գումարով ազատվի։ Այդ օրենքը ոնց որ իր մեջ է դա, ու ինքը հավատում է դրան, դրա համար ինքը կարող է դրա պատճառով մարդ սպանել։ Այսինքն եթե ինքը գիտենա, որ ինքը մարդ է սպանում իրան, առան ծմատան դրա համար, ինքը կվախենա։ Այսինքն այստեղ չկա զսպող օղակ, չկա զսպող օղակ։ Ո՞վ է պատասխանատու դրա համար։ Բնականաբար, այսինքն առաջի պատասխանատուները, ովքեր որ պատասխանատվությունը վերցրես, երկիրը տանեն առաջ, կոպիտ ասած իշխանությունը, առաջի գործոնը իրանն է, բնականաբար։ Երկրորդը ծնողինն է, որ ինքը պետք է կարանա այդ վերածը։ Երրորդը կրթությունն է, միջավայրն է, այսինքն ճիշտ միջավայր ստեղծվի, ճիշտ միջոցառումներ կազմակերպվի, այսինքն որպեսի կարանան այդ մեխանիզմները սաղաշար օգտագործում են, որ հանցագործությունները կճանան, նարկոտիկները, ոնց որ այդ թերապևտիկ կախվածությունները, այսինքն դուք չեք պատկերացնում, ինչքան տարեկան միլիարդավոր դոլարներ է Հայաստանից դուրս գնում զուտ խաղամոլության պատճառով, դա էլ ուշ խնդիր։ Այսինքն այդ զուտ ֆինանսական Հայաստանը սննկանում է, այսինքն որովհետև ժողովրդի մեջ արդեն այդ կախվածությունները ցավից իրանք պետք է ինչ-որ մի ձև այդ ազատվեն, ու թույլ օղակները, ու նույնիսկ եթե մարդը ինչքան էլ վստահին, կարա պայտակ թուլանա ունի այդ ազդեցության տակ։ Իսկան ինչքան է խստացրել են, բայց էլի շարունակում է տենդենցը աճել, որ մարդիկ ոնց որ իսկան կարող ամեն ինչ կորցնենում մի օրով։ Իսկան այդ լուրջ ազգապապանման խնդիր, այսինքն դա գենետիկայի խնդիրն է երևում, այլ չասեմ առողջական խնդիրները, հոգեկան խնդիրները, այսինքն մենք ունենք այսօր հիվանդ հասարակություն, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե այսինքն կոտրված առումով, որ այսինքն առողջ կայծերը քիչ են, այսինքն դրա համար մենք ունենք այն, ինչ ունենք, իսկ մենք ժամանակ չունենք, գնալով մեր ոնց որ օղակը սեղմվում է, իսկ ելքերը քիչ են իրականում, այսինքն ոչ ոք դրսից չի գալու այս փրկի, ես չգիտեմ էլ քանի անգամ կարելի ասել, էլի, այսինքն ես չեմ հասկանում։ Հասարակությունը 2020 թվականից սկսած ամեն ինչի մասին խոսում է, բայց կարծես թե մոռացության են մատնվել Բաքվի բանտերում գտնվող մեր գերիները։ Այս պահին ինչ իրավիճակում են նրանք և ապագայում նրանց վերադարձ տեսնում եք։ Նայեք, սենց ասեմ, ստեղ կա իրականում ստոր խաղ Ալիևի կողմից, որ ինքը կոպիտ ասած, ինքը իր համար շատ կարևոր չեն այնտեղ, քանի հոգի են, ինչի համար, բայց ստեղ մի հատ զուտ հոգեբանական պակ կա, որ այսինքն մեզ ցավացնելու, մեզ հայրիս ցավացնելու համար ինքը ամեն քայլի գնալու, դատելու է իրանց, հանցագործ է համարելու, այսինքն ինքը դեռ այդ օգտագործում է որպես կոմպրոմատ, որոշակի բաներ էլի խլելու, թե ինֆորմացիա, թե չգիտեմ, ինչ որ բաներ, այսինքն այդ գերիները պահվում են որպես այդպիսին իր ձեռքը գործիք, այսինքն ինքը մտադրություն չունի հիմա արտար ձևով այդ ամեն ինչը անի, ու որոշակի խմպականակ կգա, բայց ոնց որ ոչ լիարժեք լրիվը, ընդուպ ես կասկացում եմ, որ ինչքան որ իրանք ներկայացնում են գերի, ավելի շատ է, ընդուպ կրկնակի, քան կարալ ունի, էլի, այսինքն դեռ արդեն ուրիշ հարց է, բայց դա էլի ստոր ծրագիր է, զուտ հոգեբանորեն մեզ հայրիս էլի ոնց որ թուլացնելու, կոտրելու։ Իսկ ինչ վիճակում են այնտեղ պահվում պարոնապը։ Այսինքն հոգեբանական որոշակի ճնշումներ դնում են, զուտ ֆիզիկական բռնություն տենց դժվար թե լինի, նկարալ լինի էլ, բայց տենց ոչ լուրջ, բայց զուտ հոգեբանականը ավելի դիտի չի կարա այնտեղի գերին հանգիստ լինի, չի կարա այդտեղ զուտ ինքը նորմալ կարա պահի, որ հետո դրա համար իրան պատասխանատվության չկանչեն, չգիտեմ, թեկուզ 10 տարի հետո, այսինքն վաղ թե ուշ բացվելու է թունջուկը, որ ոնց որ այդ հարցը բարձրացվելու է, բայց քանի որ մենք այս վիճակին ենք, խո դրա մասին հիմա մտածել, խոսելը անիմաստ։ Լավ, ուր են գնում այս տեմպերով պարոնապը։ Ոչ մի լավ տեղ, այսինքն անորոշություն կամ բան, ոչ մի լավ տեղ, որովհետև այսինքն ոչ մի դրական
իմպուլս չի գալի։ Իսկեն դրական իմպուլսը լինելու է այն ժամանակ, որ մենք իրականում են գիտակցենք այդ ցավի աշճանը, ամեն մեկս մեր մաշկի վրա ցավոք, որ նոր շուշ միավորման էներգիան, եթե չէ սենց խաղաղ պայմանում հարաբերական խաղաղ, սենց կիսաանջատված, կիսաքնած, կիսատ վիճակներ են, էլ է։ Եվ վերջում պարոն Ափայան, ընդդիմադիրները նշում են, որ մեզ սպասում է բավականին թեժ աշուն։ Այդ ասենք ասեմ, ընդդիմադիր չկա իրականում, որպես ընդդիմադիր կոչվող, այսինքն ընդդիմադիր, ոնց ասեմ, ազգի ներկայացուցիչներ, որ իրենք իրենց բարոյական ու գիտակցական մակարդակով ընդդիմադիր են, կա ու բավականին կա, թե դրսից, թե ներսից, բայց կոնկրետ պետք է մի ուժ, որի շուրջ պետք է վստահեն բոլորը ու համախմբվեն, որովհետև այսինքն այդ մոտ ապագայում այդ կան չի տեղի ունենալու, ինչի համար, որովհետև ով դուրս կա ասի ես այդ ուժն եմ, իրեն պետք է պիտակներ կպցնեն։ Ընդդիմադիր գործիչ չկա, որպես ապարատում կամ ազգային ժողով չկա, իմ համար չկա, կարող եմ սխալ եմ կներեք, բայց չկա, այսինքն ընդդիմադիր ես հասկանում եմ, որ ինքը հանուն ազգի շահի կոնկրետ հակադրվում է անօրինականության կամ բանի դեմ, որտեղ որ ինքը ինչ-որ հարց լուծում է, թեկուզ բարձրաձայնում է կամ հասարակության մեջ վստահություն է շահում, այսօր հասարակության մեջ ընդդիմությունը վստահություն չունի, չունի ու վերջ, այսինքն եթե ռեալ նայենք, հիմա չգիտեմ, խոստանում են իշխանափոխություն առաջիկա, տեսնում եք նման, գիտեք ոնց է, սենց ասեմ, իշխանափոխություն հասկացությունը վտանգավոր բան է, այսինքն իրականում մեր երկրի իշխանություններին ես ավելի ասեմ, մենք չենք փոխում, մեզ ոնց մատուցում են, ինչ ծրագիր գրում են, մենք կույր-կույր գնում ենք այդ ծրագրով, հիմա եթե գերտերությունները որոշեն, որ պետք է իշխանություն փոխվի, կարա փոխվի, այսինքն ընդդիմությունը չի կարա իշխանություն փոխի, եթե հիշեք այս ճակերտավոր ընդդիմությունը, բայց ազգային արտնացած գիտակցությունը ոչ թե կարա փոխի, կարա բնականաբար իրական հեղափոխություն անի գիտակցական եւ ճիշտ կադրեր դրվի կամ համագործակցվի կամ նոր համակարգ գա, որոնք որ պետք է հաշվի առնեն ներկայիս իրավիճակը, այսինքն անկախ ամեն ինչից, այսինքն եթե ընդդիմությունը հիմա ընդդիմություն կոչված է, եթե երկրի ներսում էլ ավելի այսպես ինչ-որ բաներ արեց, ինքը վնաս է տալի մեր պետության այս պահին, որովհետև ինքը չունի այդ ներուժը, ինքը չունի այդ մասով ծրագիրը, հա, կամ համագործակցություն է, կամ դրսի ազդեցություն, այդ երկուսը, այսինքն չկա ընդդիմություն կոչված, այսինքն ասեք, երբ որ էլի եմ ասում, հոգևոր շարժումում անվան տակ շատ այսպես ասած ճակերտավոր ընդդիմություն իրենց վրա վերցրեցին եւ այդ շարժումը, որը ինչ որ մակուշ կայծում էր ժողովրդի մեջ արդեն որոշակի միավորման, ոչ թե հեղափոխության, այլ միավորման, որ մենք լուրջ խնդիրներ ունենք, որ պետք է արթնանանք ու այդ տենդենսը մեծանար, ճակերտավոր ընդդիմությունը տապալեց, այսինքն այստեղ միամտաբար թե գիտակցաբար, այսինքն այստեղ էլի բանն է, որ գղեկավարվում էին այդ ժողովրդին կամ կրակի բերան, իրանք կողքից նայեն, տեսնեն ժողովրդի ինչ կանի, հետո գան իրանք իշխանության, իրանք կերտո ծրագրերը անեն, այսինքն որովը մեկը արդար չի հասարակության, ոչ իշխանություն, ոչ իշխանություն իր ձևով ասում է արդար է, այսինքն ժողովուրդն է ինձ ընտրել, ես լեգիտիմ եմ, տեսնության արդար է, պարոն Ափայան, արդեն հասարակությունը ամենիդեպս որոշի, թե ինքը ինչ է ուզում, այսինքն եթե դեռ ներկայիս իշխող դասակարգի իշխանությունը տեղում է, ուրեմն մենք այդ գիտակցությանն ենք, որ ազգովի արժանի ենք, ուրեմն այս էլ է մեզ շատ։ Պարոն Ափայան, մենք խոսեցինք երկտերությունների մասին, կխնդրեի նաև ձեր դիտարկումը Ամերիկայում տեղի ունեցող գործողություն, Ամերիկայում տեղի ունեցող ներքաղաքական, այսպես ասած, գործընթացների մասին, Բայդենը
դուրս եկավ ընտրապայքարից, Թրամփը, այսպես նշում են, որ Թրամփը ամենահավանական թեկնածուն ըստեյության, ամենահավանական նախագահ, հենց այլևս Թրամփին կարելի է համարել ընտրված նախագահ, ինչ է սպասում Ամերիկայում եւ ինչ անդրադարձ կունենա այն Հայաստանի Հանրապետության վրա։ Նշում են նաեւ, որ Թրամփի դեմ չեն բացառվում նոր մահափորձեր, դուք ինչ եք տեսնում։ Այդ շուտ ուզում վարկածներով խոսել, վարկած կա ամեն մեկի վարկածը առաջարկի ու ինչ որ հիմնավորում տա։ Ամերիկան որպես այդպեսին համարվելով գերտերություն, ինքը, այսինքն, ղեկավարվում է ոչ երևացող ուժերի կողմից։ Հիմա Թրամփը, Բայդենը նմանատիպ անձիկ, իրանք գործիքներ են, հիշեք։ Այսինքն, իրենք էլ չեն ղեկավարում Ամերիկան։ Համար իմ զգալով, իմ հասկանալով այդ ամեն ինչը, այսինքն մահափորձը, բեմականացում չէր։ Իրականում բեմական իմ ներքին համոզման զգալով բեմականացում չէր հիմա։ Կարող է սխալվում եմ, բայց դենց էր, այսինքն ամեն դեպքում այդտեղ էլի ժողովուրդին, այսինքն Ամերիկայի ժողովրդին, էլի այսինքն շուտ մի հատ ուրիշ ուղությամբ են տանում, որպեսի ոնց որ ինքը ճշմարտություն չտեսնի եւ այսինքն կարողանա էլի ոնց որ ասած նյութական կամ ֆինանսական կամ ուրիշակի կորուստներ ունենալ։ Ամերիկան որպես համաշխարհային գերտերություն ու շատ գերտերություններ, էլի հիմա չկա աշխարհում մի պետություն, որ կայուն լինի։ Իսկ Ամերիկան ունի որոշակի բարդ փուլ անցնելու, կապ չունտեղ Բայդենը կմնա, Թրամփը կմնա, ինքը ունի բարդ փուլ անցնելու եւ հետո կգա մի հատ վիճակ, որ ինքը ավելի ստաբիլ կլինի, էլի։ Ինքան, բայց միշտ էլի ինքը իշխողի դերում է լինելու որպես գերտերություն։ Այսինքն իսկ ավելի հեռու ապագայում ինքը ձևափոխվելու է, այսինքն կարելի ասել բաժանվելու մի քանի մասի, այսինքն, բայց այդ կարող ենք տեսնենք, չտեսնենք, չեմ կարող ասեմ։ Իդեպ պարոն Ափան, նշում եմ, որ Հայաստանում գործում են ամերիկյան գաղտնի լաբորատորիաներ, որոնք ինչ-ինչ գաղտնի ծրագրեր են փորձում իրականացնել Հայաստանի Հանրապետությունում ապագայում։ Այդ անկախացումից հետո եղել է մինչև հիմա։ Այսօր գործում են։ Կարա գործ, ես այդպես բան չեմ տեսնում, էլի։ Այդ եղել է ու կա, այսինքն ցանկացած գերտերություն նմանատիպ մեր փոքր պետություններին, ովքեր որ ձևավորված չեն լիարժեք իրենց ազգային բանով, իրենք ձեզ մեջ այսպես պարս հարց աշխարհի ամենամեծ դեսպանատունը Ամերիկայի Հայաստանում։ Այսինքն դա պատահական չի։ Հիմա ինչի համար, ոնց, այսինքն ամեն երկիր իր շահն ունի, այսինքն Ամերիկան մեր վատը չի ուզում, բայց ինքը իր շահը ունի։ Բայց եթե մենք չենք հասկանում մեր ու իր շահերը, մենք կարանք դժվենք Ամերիկայի պատճառով։ Այսինքն ոչ միայն Ամերիկայի, այսինքն, ստեղ մենք պետք է չասենք ամերիկաներ մեղավոր, ռուսը, մնացածը, այսինքն ռուսներն են ունեցել լաբորատորիաներ։ Այսինքն, այդտեղ մենք թույլողակների մեջ ենք, էլի, բայց հարցը այն է, որ այդտեղ վախենալուն են, որ մեր գիտակցականը չի բացվում, մենք չենք արթնանում, այդ է վտանգավորը։ Դե չէ, երբ որ մենք իրականում արթնանանք, այսինքն մենք կարողանանք ցանկացած մարդը հարավերի դեմ, չեմ ասում սենց հեշտ հաղթահարել, այսինքն գոնե մնալ պապանել ինչ կա, բայց այսօր այդ ոնց որ ասած էներգիան շատ վտանգի տակ է պապանման, որովհետև այսինքն ստեղծելու են վախի մթնոլորտ, որ մարդիկ այսինքն անորոշությունից մտածենք, ահա տունը սախեմ գնամ Ամերիկա կամ Եվրոպա, այսինքն ստեղծելու են, այդ էլ դրա վրա էլ հիմա աշխատանք գնում։ Եվ վերջում, պարոն Ափան, եթե չհամախմբենք, հնարավոր է արժանանանք Արցախահայերի ճակատագրին։ Նայեք, որպես այդպիսի մոտ ապագայում դες չենք արժանանալու նմանատիպ ճակատագրի, բայց ճշնամին համբերատար տանում է դրան, կարող է 30 տարուց լինի այդ, կարող է 20 տարուց լինի, բայց իր ճակատագրի մեջ դա հստակ գրված։ Իսկ մենք կարողանանք կանխել բացառապես համախմբած լինելով։ Ուրիշ տարբերակ չկա, գիտակից համախմբում, ոչ թե էմոցիոնալ կամ ինչ որ ասենք շահադիտական։ Շնորհակալ եմ, պարոն Ափան, շնորհակալ եմ։
իսկապես այժմիական եւ որ ամենակարևորն է սթափեցնող զրույցի համար։ Ես եմ շնորհակալ Նինա ջան։ Մեր ազգին մաղթում եմ ամենայն ոնց որ ճիշտ արտնացում, ուրիշ բան չեմ կարող ասեմ ու միավորում դա եմ ես փրկելու թե այսինքն չխառնենք նախքին, ներկա, չգիտեմ, չախտոտենք մեր մտնոլորտը, մեր էներգիան, այսինքն մենք ցկտենք ապագայում ու գնանք դեպի Աստված, այսինքն մենք մինչև չգնանք դեպի Աստված, մենք փրկություն չենք ունենալու, իրական հավատ, ոչ թե շոր ձևական։ Շնորհակալ եմ։ We'll be right back.